Ողջույն բարեկամներ, պետք է ասեմ, որ ես զրուցեցի Վարդան Ղուկասյանի հետ բանտից, ինքը փոխանցում էր իր նախողջույնները, նորից շնորհակալական խոսքերը բոլոր նրանց, ովքեր աջակցում են իրեն, նորից հիշեցրեց երեքշաբթի օրվա միջոցառումների համար Երևանում եւ Գլենդերում տեղի ունեցող, կոչարեց մասնակցել, վերականգնել արդարությունը, արդարադատությունը, օգնել մեր հետագա պետականության զարգացման եւ կայացման գործում, որտեղ ամեն ինչ պետք է լուծվի օրենքի մակարդակում, երբ որ դրա թելաձողը պետք է դառնա ինքը ժողովուրդը իր ակտիվությամբ, ոչ պասիվությամբ։ Այսքանն էր խնդրել, որ ես իրանից փոխանցեմ, ցավոք կապը լավը չէր եւ չկարողացանք տեսանյութը այնպես անել, որ դա անկալելի լիներ, խնդրեց, որ սուղակի բառացի փոխանցեմ։ Ես դա համար զերծ եմ մնում ինչ որ դետալներ լրացուցիչ հայտնել, որ թյուրիմացություններ չլինի։ Ուղղակի ընդհանուր ասեմ, որ գործը ընթացքի մեջ է, հնարավոր է որ նոր փաստաբան միանա գործին, որ ավելի շատ կօգնի, ավելի բարձր մակարդակի վրա բերելու։ Ավելի նոր ինֆորմացիա, ավելի հուսադրող, այս երկու երևի կլինի, որ ես արդեն իրավասու կլինեմ ձեզ հայտնելու։ Այս պահի համար այսքանը եւ անցնենք մեր հաջորդ թեմաներին։ Եվ այսպես Հայաստանում էլի նեղված են, որ Բաքուն դեռ չի արձագանքել խաղաղության համաձայնագիրը ստորագրելու Երևանի պատրաստակամությանը։ Երևանը խնդրում է, աղաչում է, որ Բաքուն ինչ-որ ստորագրի, Բաքուն դեռ կամակորություն անում։ Տեսեք ինչ են գրում մեր ստորուկները։ Եվ այսպես խաղաղության պայմանագրի համաձայնությունից 10 օր անց պաշտոնական Երևանը հայտարարում է Բաքուն չի արձագանքել բանակցված փաստաթուղթը ստորագրելու հայկական կողմի պատրաստակամությանը։ Նենք են, չէ՞, այդքան ստորանում են, այդքան խնդրում են, Բաքուն դեռ համաձայն չի։ Ասում է լավ չես կրացել։ Այս մասին ասում է փոխարտգործ նախարար Պալույր Հովհաննիսյանը։ Այս Պալույր Հովհաննիսյանին գրեք, գտեք ու ասեք, որ ինքը ապագա Նյուրնբերգում տեղ ունի, որովհետև օրինակ, տեսեք, պատմությունն էլ անարդար է, էլի, Մոլոտով-Ռիբենտրոպ պակտի համար Ռիբենտրոպին դատեցին Նյուրնբերգում, Մոլոտովին չդատեցին։ Դες երկուսն էլ համաձայնություն են կնքել հանցավոր Եվրոպան կիսելու։ Ինչի, որովհետև ասենք Մոլոտովը հաղթած կողմ էր, բայց ԿՊ սա ձեզ չի վերաբերում։ Դուք, այսինքն, այս փոխարտնոց նախարար Պալույր Հովհաննիսյանը թող պատրաստվի, շորը պատրաստ մի անկյունը դնի, ինչով որ ինքը գնալու է համապատասխան միջավայր։ Եվ այսպես, սակայն ստեղծված իրավիճակը փակուղային չորակեց, ասում են ամեն ինչ կորած չի, իրաց համար սա դեռ փակուղային չի։ Ցավոք անցյալից էլ պետք է ասեմ, միշտ էլ ունեցել ենք մի քայլ առաջ, միշտ այն կողմից է եղել բարդությունը, ասկի միշտ իրենք առաջ են եղել, առաջարկել են, այն կողմից է եղել բոլոր բարդությունները, պատկերացնում եք, ստդուկներն այդ մասին խոսում են, ասում են, մենք ամեն ինչ առաջարկել ենք, այն կողմից է եղել բարդությունները, ու պրովոկացիաներ նույնիսկ պատկերացնում եք, երբեմն դիտվում է երկու քայլ հետ եւ այլն։ Սրանք իրենք խոստովանում են, որ այս դավաճանության ակցիայի մեջ, այս ամբողջ process-ի մեջ, իրենք մի քանի քայլ առաջ են եղել, քան նույնիսկ Բաքուն պահանջում է իրանցից։ Լսում եք ժողովուրդ ջան, թող լսեն այն մարդիկ, որոնք այս կուսակցության հետ, այս կառավարության հետ համագործակցում են, Գյումրի ընտրություններում, Թաքուն, լսեք, դու գիտեք, չէ, Թաքուն ոչինչ չկա աշխարհում, եւ Թաքուն ընդհանրապես ոչի բան չի կարող երկար մնալ։ Մենք գիտենք, այն ինչ որ տեսնում ենք, այն ինչ որ հետագայում ենք իմանալու, ես ձեզ վստահեցնում եմ, այն ինչ որ մենք հետագայում իմանալու ենք, նույնիսկ ամենադաժան երազներում դժվար տեսած լինենք, սիրտս վկայում է, մենք դեռ ինչեր ենք տեսնելու։ Եվ այսպես գնանք առաջ։ Հայտարարեցինք, որ պատրաստ ենք այժմ քննարկել ստորագրման շուրջ կապված բոլոր գործընթացները։ Այդ հայտարարությանը դեռևս չկա արձագանք։ Իրանք ասում են ամեն ինչ պատրաստ ենք, բայց էլ արձագանք չկա։ Սակայն հայտարարությունները նոր են արվել, անմիջապես բարդ է պատկերացնել ակտիվ գործողություններ, բան են անում, արդարացնում են, էլի։ Շարունակում ենք խաղաղության օրակարգը, կապիտուլյացիան կոչում այստեղ խաղաղություն։ Շարունակում ենք աշխատել մեր գործընկերների հետ, իրանք գործընկերներ են,
միջազգային ասպարեզում այդ ուղղությամբ։ Ավելի քան 2 տարի բանակցված փաստաթուղթը կողմերը համաձայնեցին, երբ Երևանը որոշեց ընդունել 2 չհամաձայնեցած կետերը եւս բոլորն ընդունելը, դրանցից մեկը հայ-ադրբեջանական սահմանի երրորդ երկրի ուժերը չտեղակայելու մասին է, մինչև միջազգային ատյաններից հայցերի հետ կանչելուն։ Հայաստանը ամեն ինչին համաձայնվել է, մենակ Ալիևը մի բանի վրա ստորագրի, որ Չեմբերլենի նման բռնած ասեն, մենք sense թուղթ ունենք, որ հաջորդ վարքյանին այդպես ու գնա։ Հենց ստորագրողի կողմից, Ադրբեջանի կողմից նկատի ափսոսներս։ Մինչ Հայաստանի ամենաբարձր մակարդակով գտել թե ամենօրյա ռեժիմով խոսում են փաստաթուղթը ստորագրելու պարտավորությունից, Բաքուն նախքան այդ պարտադիր է համարում Հայաստանի սահմանադրության փոփոխությունն ու ԵԱԿ Մինսկի խմբի լուծարումը։ Վերջին 10 օրին Երևանի նաև մեղադրում է հրադադարի ռեժիմի խախտելու համար։ Երևանի խաղաղության փաստաթղթի ստորագրման պատրաստ է Երևանում պաշտոնյաներն ընդունում են Բաքվի գործելավոճը չի փոխվել։ Այո, Երևանը արդեն դրան էլ է համաձայն։ Դրան էլ համաձայն Հայաստանի Հանրապետությունն էլ կփոխի, Մինսկի խումբն էլ կցրի, բայց հետաքրքիրը գիտեք որն է, որ տգետներին թվում է Մինսկի խումբը իրանք են ստեղծել, որ իրանք էլ կարողանան ցրեն։ Բայց ամեն դեպքում արդեն մտնում են սահմանադրությունը փոխելու վերաբերյալ։ Եվ այսպես սրանք արդեն մտածում են սահմանադրության հանրակրվեն եւ համապետական ընտրությունը միախառնելու մասին ասում, այդ դեպքում պարզ չի լինի քաղաքացիների իրական դիրքորոշումը։ Համապետական ընտրություններում դնեն սահմանադրության հանրակրվեն։ Բայց Փաշինյան Նիկոլը Փաշինյանն ուզում է 27 թվից շուտ անի։ Վարշավետ Փաշինյանի թիմում կարծիքներ կան, որ չսպասեն 27 թվին, չենք սպասում 27 թվի ընտրություններին, շուտ անենք այդ սահմանադրության փոփոխությունները, շուտ հանձնենք, որովհետև 27 թվին իրենք էլ չգիտեն, կմանան, ողջ կմանան, իշխանություն կունենան, թե չունենան։ Իրենց մի հատ հույսը այդ խաղաղության կոչված փաստաթուղթն է, կապիտուլյացիայի փաստաթուղթը, որը կարող է ներկայացնել իրենց հոտին եւ ամենակարևորը Թուրքիայի, Ադրբեջանի կողմից ավելի մեծ աջակցություն ստանան իրենց իշխանության պահելու համար։ Վստահ եղեք, այս կառավարությանը իշխանության պահումը այս երկու երկրների պլյուս Ռուսաստան անշուշտ մի խոսքով հին ու բարի ռուս-թուրքական դաշինքը, որպեսզի մի բան ունենան ցույց տալու, որ մենք դեռ ինչ-որ մի բան արժենք, դա պիտի լինի խաղաղության իրենց ասած պայմանագիրը, կապիտուլյացիայի պայմանագիրը։ Բայց ելի մոռանում են մի բան։ Երբ որ խաղաղության իրենց ասած կապիտուլյացիայի պայմանագիրը ստորագրվի, իրենք այս իշխանությունից այլևս ակնկալիք չունեն։ Եվ այս տականքները բնականաբար իրենց պետք չեն, որտեղ սրանք ավելի շատ իրենց համար գլխացավանք են, քան օգուտ։ Չեն կարող իրանք ղեկավարել սրանց ձեռքով մի երկիր, որտեղ 90% ավել ատում է սեփական կառավարությանը։ Իսկ այսօրվա Թուրքիայում կատարվող դեպքերը դրա արտացոլումն են, ինչ է կատարվում մի երկրում, երբ որ ժողովրդի մեջ իսկապես մասսայական դժգոհություններ կա։ Եվ այսպես հանրակրվեի մասին օրենքում արգելվում է, որ այն անցկացվի ազգային ժողովի ընտրությունների օրը։ Բայց օրենքի արգելքին Նիկոլ Փաշինյանն այսպես է չանդրադարձավ, ոչ էլ ասեց ինքը ոչ տարբերակի կողմնակից է, որովհետև առաջարկվել է, որ փոխեն օրենքը եւ անեն այն ինչ որ ուզում են։ Իրանք քանի որ երկիրս վերածել են սեփական բոստանի, եւ սահմանադրության վրա թքած ունենան բոլոր ձևերով, մտածում եմ կարող օրենքեր փոխեն, ժամկետներ փոխեն, կարգու կանոններ փոխեն, բայց ես Նիկոլ Փաշինյանն անկեղծ կոչ եմ անում։ Փաշինյան Նիկոլ ամեն ինչ արա, որ վաղն էլ մի ամիս հետո էլ բանը սահմանադրությունը գա հանրակրվեի։ Ամեն ինչ արա, ամեն ինչ։ Ես այդ օրն եմ սպասում, երբ որ դու այդ թարս ապտակն ուտելու ես։ Մի հատ հեսա թարս ապտակը իհարկե կուտես Գյումրիում, բայց քո մահացու ապտակը լինելու է սահմանադրության օրենքի փոփոխությունը։ Ես դրան եմ սպասում։ Անկեղծ եմ ասում, ու ոչ միայն ես եմ սպասում։ Ես կասեի նույնիսկ Իրանն է դրան սպասում։ Եվ այսպես Հայաստանը ժամանել Իրանի արտգործնախարարը։ Եկել է ուղղակի որ ասի. «Էս ինչ սահմանից էիք խոսում։ Էս ինչ ճանապարհից էիք խոսում։ Ձեր ղեկավարը արդեն երրորդ անգամ է խոսում է մի բանի մասին, որի հետ ես համաձայն չեմ, բայց իմ
կտցնելուց հետո ինքը գնում է միանգամից կարծիքը փոխում է եւ դա շուշացավ եկավ Հայաստան անձամբ ասեց մի հատ էլ հարցազրույց տվեց խնդրեմ ու զգուշացեց Թուրքիային, Ադրբեջանի, նաեւ Ռուսաստանին Մոսկվային եւ Բաքվին հորդորում է հարգել Իրանի սահմանները։ Իրանի խորհրդարանի փոխոսնակ Ալի Նիգզադն է անդրադարձել այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի իշխանությունների պահանջներին եւ զգուշացրել սահմանների վերաբերյալ Իրանի Իսլամական Հանրապետության ռազմավարական քաղաքականությունը ամրագրված է եւ հիմնված է ազգային շահերի վրա։ Իրանցի պաշտոնյան հայտարարել Թող հայտարարության չափը պատկերացնում եք Ժողովուրդ ջան մեր երկրի ինքնիշխանությունն ու սահմանների անձեռնարկելությունը պաշտպանում է համառորեն Իրանը նույնիսկ չի ալարում գալիս է հասնում է Երևան որպեսզի արտգործնախարարին ասի մենք համաձայն չենք ձեր կապիտուլացվելուն տականքներ մենք դրա մասին որոշում ունենք որ մենք համաձայն չենք դուք պատկերացնում եք Հայաստանը ինչ կարգի ոչնչություն է որպես երկիր որպես ինքնիշխանություն որ Ադրբեջանն է որոշում, Թուրքիան է որոշում, Ռուսաստանն է որոշում, Իրանն է որոշում, բոլորը որոշում են, բացի իրական երկրի տերերից։ Գնանք առաջ։ է, որ վերջերս Բաքվում ադրբեջանցի գործընկերների հետ հանդիպմանը ընդգծել է մեջբերում մենք դեմ ենք սահմանների փոփոխությանը Ռուսաստանին եւ Ադրբեջանին իմ խորհուրդն է հարգել սահմանները հայտարարել է Իրանի խորհրդարանի փոխնախագահ Ալի Նիգզադը Բաքվի պահանջած միջանցքի հարցով հատկապես Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունը Իրանում շատերին է անակնկալի բերել, ինչպես է Մոսկվան անտեսել այդ հարցով Թեհրանի դիրքորոշումը։ Թեհրան Թայմսն է այս մասին գրել երեկ ուշ երեկոյան հրապարակած ծավալուն հոդվածում։ Իրանի անվտանգության կառույցներին մոտ կանգնած լրատվամիջոցը հստակեցնում է Թեհրանի սահմանած կարմիր գիծը Անկարայի եւ Բաքվի պահանջած այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հարցում։ Թուրքիա եւ ադրբեջանցի պաշտոնյաները պահանջում են մի ճանապարհ, որն անցնում է Հայաստանի պատմական Սյունիքի տարածքով, որը դարեր շարունակ սահմանակից է եղել Իրանին, ընդգծում է Տկկերջը նշում է Հայաստանի պատմական Սյունիքի տարածքով։ Չի ասում իմ նա ես չեմ թողում, ասում է Հայաստանի պատմական Սյունիքն է։ Որևէ թքած ունենա այս ճիվաղապետությունը, իր բոլոր մետաստազները։ Իրանի կառավարության կողմից վերահսկվող լրատվամիջոցը մեջբերելով իրանցի պաշտոնյաների վերջին օրերի կոշտ հայտարարությունները։ Թեհրան Թայմսն ակնարկում է, որ Իրանի իշխանությունները պատրաստ են ընդդիմանալու սահմանները փոխելու փորձերին ընդհուպ ռազմական միջամտությամբ։ Եվ այսպես ձեզ հիշեցնեմ, որ այսօր նաև այսինքն 3 Միրզոյանը Լավրովի հետ քննարկել է հենց այս հարցը։ Հենց այս հարցը, բա ինչ են կանելու։ Ինչ են կանել 150,000 զորք, Իվանը 250,000 զորք Իրանը կուտակել հենց այս սահմանին։ Ու ինքը զգուշացնում է, բա ինչ են կանելու։ Ասում է Հայաստանի այո ինքնիշխան տարածքն է, ես չեմ թողելու։ Ու զորքը բերել անդեղ ինչ են կանելու։ Սա խառնվել մնացել են։ Պատկերացնում եք իրավիճակ, երբ որ մեր տարածքների պաշտպանությունը, անվտանգությունը պահում է երրորդ երկիր։ Ներսից ուզում են տան, հանձնեն ամեն ինչ։ Ընկել են Իրանի ձեռքը կրակ։ Ու իրանց արտգործնախարարը անձամբ գալի Հայաստանին ասում է, չեմ տալու։ Ձեր տարածքը չեմ հանձնելու։ Աբսուրդը պատկերացնում եք որտեղ է։ Այսպիսի երկրում ենք մենք ապրում։ Ու չնայած այս ամեն ինչին կան ախ էլի բարակամացությունը մասին պետք է խոսան։ Ամեն ինչը վաճառած, ամեն ինչը ուրացած, հոմո սապիենսի տեսակ, բիոլոգիապես մարդիկ, բիոլոգիապես մարդիկ, որոնք իմանալով այս ամեն ինչը, փողի դիմաց, ծառայում են, կործանում են, խաղում են, ոնց ուզում եք ասեք, իրենց երեխաների, իրենց շրջապատի, իրենց ընկերների, բոլորի ապագան։ Ինչի դիմաց։ Ինչ է ական արդեն ինչի դիմաց։ Ասում եմ, եթե մի բան մեկին կարելի է գնել, ուրեմն կարելի է նայել վաճառել, չէ՞։ Ես դրանց եմ ուզում հիշեցնել։ Ձեզ արդեն գնել են, ձեզ վաճառելու են, ձեզ հանձնելու են։ Լավ, ասենք առաջ։ Եվ այսպես ցեղասպանության զոհերի հուշահամալիր չայցելելու դեպքում Գերմանիայի բազմաթիվ հայեր եւ ոչ միայն հայեր իրենց նախագահին կհամարեն Թուրքից երկյուղած գործիչ։ Պատկերացնում եք, սա ինչ պետքա ենթադրվում է, հարված լինի
Գերմանիայի նախագահին։ Սա մասին գրում է Ազատ Օրդուխանյանը, Գերմանիայի հայ ակադեմիականների միության նախագահ, պատմաբան։ Ի վերջո հոյակապ հայրենասեր մարդ։ Ինքը պնդում է, որ նախագահը անպայման, չնայած հայաստանյան կառավարության չասեմ պնդումների օրակարգին, որոնք հանել են այցելություն Ծիծեռնակաբերդից, Գերմանիայի նախագահը պարտավոր է գնալ թեկուզ մասնավոր այցով, ավելի մեծ ապտակ կլինի Ճիվաղապետությանը, թեկուզ մասնավոր այցով Ծիծեռնակաբերդ։ Եվ սա կազմակերպելու համար ամբողջ Եվրոպայով գնում է ստորագրավակ, կարծեմ։ Այսինքն այո, ամբողջ Եվրոպայով, հայ համայնքը ներկայացնող տարբեր կազմակերպություններ մի մասը ստորագրել է։ Երեք ասեցի, չէ, որ Գերմանիայում այդ եկեղեցու թեմա հրաժարվել է ստորագրելուց։ Այո, մի մասը վախենում է ստորագրի, որովհետև մտածում է, ռուսը կարող է դեմ ասել ան, իրենք վախենում են ստորագրելուց։ Մի խոսքով, Եվրոպայում էլ նույն տարածված ինչ որ Հայաստանում։ Ինչ տարբերություն, ժողովուրդ ջան։ Տարիներ, տասնամյակներ շարունակ բոլոր համայնքները ղեկավարվել են այսպես կոչված հայկական դասական կազմակերպությունների կողմից, որոնք իրենց հերթին ղեկավարվել են Մոսկվայից դեռ գիտեք չեկայի տարիներից, 20-ական թվականներից։ Դե բնական էր, որ արդյունքում Ռուսաստանի համար աղոթողներ պետք է լինեին, ռուսից վախեցողներ պետք է լինեին, որովհետև Ռուսաստանի ազդեցության գործոնը առ այսօր ոչ թե մշակութային քաղաքակրթական է, այլ վախի անասնական մակարդակի վրա։ Տեսեք, կա երկու ազդեցություն՝ մշակութային քաղաքակրթական, ասենք հունահռոմեական, հայկական մշակութային քաղաքակրթական, չէ՞, ազդեցությունը աշխարհի վրա։ Երբ որ դու տարածում ես մշակույթ, դա կլինի խմելու մշակույթ, գինի քաշելու մշակույթ, խաղողաճեցնելու մշակույթ, հող մշակելու մշակույթ, դեմոկրատիայի մշակույթ, թատրոն եւ այլն։ Բայց տեսակներ կան, դա մողոլ թաթարական տեսակներն են, դա հորդանա, որոնք ուրիշ մշակույթով են կառավարում երկիրը, ուրիշ մշակութան անկյունից են նայում երկրներին, դա վախասերմանելով եւ վախով կառավարելու մշակույթ է, որը պետք է ասեմ, դուրս է գալիս ավելի էֆեկտիվ, որովհետեւ մարդը ինքը ամեն դեպքում, բնազներով մասնամբ առաջնորդվող կենդանի է, ուզենք թե չուզենք, իհարկե կենդանիների մոտ մասը ավելի շատ է, իսկ բանական մասը ավելի քիչ։ Հենց այդ կենդանակերպին իր մոտ մասային կառավարել վախով այսինքն վախից այս մարդիկ միջև նա վախենում են Ռուսաստանից, վախում են Ռուսաստանի ազդեցությունից, վախում են հետևանքներից ու Եվրոպայում նստած դրա մասին խոսում են առանց ամաչելու, պատկերացնում եք, այնտեղ ասենք Գերմանիայի եւ Ռուսաստանի մեջ Ուկրաինա կա փուճուր, բայց 3 տարի պայքարում է իր անկախության համար ու դիմադրում է ու կարողանում է հաղթի, բայց ասենք Գերմանիայում, Ֆրանսիայում, Իսպանիայում, Պորտուգալիայում նստած հազարավոր կիլոմետր հեռու նստած մարդիկ դեռ վախենում են Ռուսաստանից։ Մի խոսքով, շնորհակալություն հայ ակադեմիականներին, շնորհակալություն Ազատ Օրդուխանյանին, ես ձեզ խոստացել եմ, որ անպայման ներկայացնելու եմ մի օր հենց հասնի ինձ, երևի դեռ ընթացքի մեջը, այն կազմակերպությունների ցուցակը, որոնք միացել են այս ստորագրահավաքին, այս դիմումին, նաև այն կազմակերպությունների ցուցակը, որոնք չեն միացել այս դիմումին, Գերմանիայի նախագահը, որ անպայման ինքը գնա Ծիծեռնակաբերդ։ Սա մի պահ նայեք։ Ay kedine batnen ilan. Paşinyan'la o Havinyan'a zor ken uğarge. Hay mayreri vıra. Esi Azerbaycan'ı çi, Türkistan çi, milli tekin. Edemezsin, ժողովրդի դեմ միլիցիայից հանե, ժողովրդի դեմ։ Դուք տեսաք ես կանանց դեմ ինչ հոտ է հանե։ Հետաքրքիր է այդ հոտը։ Իրան որ այս վիճակով նայում է, մեռնելը չի գալիս իրա։
այս հոտի ընտանիքի անդամները, կանայք, երեխեքը, ծնողները, հարևանները, որ այս տեսարանին նայում են, հետո որ բակում տենում են, չեն ասում արա գետինը մտես դրանից լավ է, արածդ գործը ինչ է տղա, քո գործի բնույթը ինչ է, ավելի լավ չի դա որ մեռնես, մի բուր հողա, կեր մեռել, ես ինչ ես դու անում, Յով չենք ասում դեռ մենք, եթե չենք ասում, սա շարունակական է լինելու։ Թուրքի ու հայի սահման ես պահում, ում դեմն ես հանում դու քո հայ ոստիկանին, գետինը մտնի ինքը, Հլստեղ նայեք, քանակությունը ես հոտի, սա օկուպացիոն զորք է, ժող, օկուպացիոն զորք, ստե ես լուրջ եմ ասում, անկախ ազգանունները ոնց է վերջանում, սա օկուպացիոն զորք է, որը ծառայում է Թուրքիայի շահերի իրականացմանը, ու այս բոլորն եկել են այս կանանց դեմ, սես բան կպատկերացնեիք մի օր, այնպես եմ ուզում ես ոստիկաններից մեկը լսի վիրավորվի էլ ինձանից, տեսեք ես չեմ այոյում, բայց ուզում եմ վիրավորվեք, ես ուզում եմ եթե ասես ճմկտեմ վիրավորեք, ասեք մի բանի ձեր կպտեմ, որ ձեր համար նշանակություն ունի, էլի, ասեք վիրավորվեք, էլի, ոչ թե վիրավորվեք լացելու իմաստով գնացեք նստեք մի անկյունում լացեք, չէ մտածեք այս մարդիկ այս ինչ են ասում, ինչ են ասում մեզ սա, մենք ես ինչ ենք արել, որ մեզ սես բաներ են ասում, կամ ես ինչի էի գնացել ընդեղ, ինչի եմ հոտի նման, գործիքի նման իրականացնում են ինչ որ մարդկային չի, հայկական չի, հայրեն չի, բարոյական չի, արա։ Էքսամանները։ Էլի մերն այլի։ Բայց ինչքան չի ծառայած մարդկա, գիտես ես ոստիկանների մեջ։ Ասենք ամոթ, ընտրության ժամանակ, ինչի եսքան ոստիկան չվերցրիր գար շենքերի տակ, որ աթորիտ կռիվն անել, որ հացնեիր աթորիտ։ Այսօր մարդը պայքարում է իր տան համար ընդամենը, որ մեր երեխեքը ոչ խաղալու տեղ ունեն, ոչ դուրս գալու տեղ ունեն, խոնավությունը վրա դիրա։ Իմ թորս 6 ամսեկանա պատվաստում ունի ստանալու, ես չեմ կարողանում տանեմ պատվաստամ, ոչ գրիպն է անցնում, ոչ հազն է անցնում։ Ինչի համար։ Իրանց նման դաչաներ չունենք, տներ չունենք, արդեն 10 տուն ու քանի դաչա ունի։ Թող այս ինձ է սրանցով վերցնի գնա ինքը սահմանը պահի, որ արդեն թուրքը մտնում է Հայաստան։ Այ դրա մասին մտածի, ոչ թե փափուկ աթոռը բռնելա նստելա չի իշնում։ Լսեք, ես ոնց որ սա վատ էլաս լինի, գիտեք, այդ համազգեստավոր տղամարդ են էլ հայ, ինքը կնոջ, մոր, հա, պաշտպանն է եղել։ Մայր Հայաստանը, այս կանայք են, ինչի է Մայր Հայաստանը, այդ մոր պաշտպանն է, չէ՞ զինվորը։ Ցանկացած տղամարդու ֆունկցիան տանը իր կնոջ, մոր, անվտանգությունը, պատիվը պաշտպանելն է, չէ՞։ Դա լինի, ասենք, չգիտեմ, կենցաղային մակարդակի հարցեր լուծելով, ֆիզիկական անվտանգությունը պահելով, հարցեր լուծելով։ Այս ինչ վիճակի մեջ ենք, այս ինչ գլուխ, ասենց խառը գլուխ կոնձի վիճակա։ Այս մարդիկ պաշտպանություն են փնտրում։ Ու իրանց դեմա դուրս եկել, իրանց զավակը, եթե համազգեստ ահակ է, վերջ, նա ոչ փաստորեն հեր ունի, ոչ մեր ունի, ոչ սրբություն ունի, ոչ կին, ոչ… Ինչ վիճակա, ժողովուրդ։ Ընտրության ժամանակ դու գալիս էիր խնդրում էիր։ Եվ գնալու ենք Եվ դրան չդուր կառավարություն։ Թվին էլ զարմանում եմ, Փաշինյանը երբ որ դուրս էր եկել, ժողովուրդ տներից դուրս եկեք, լավա լինելու, երգիժն են ուտում, ես են ուտում, ինքն ինչ է ուտում։ Մեր կյանքի հաշվին ինչն է ուտում ինքը։ Ինքն էլ հասավ իր ուզածին, էսի նույն իր շղթան է։ Ոչ մի Այո։ Եվ ճանաչում եք, այս մուկ կոչվածին, որը պաշտոնի մնալու համար Հովիկ Աբրահամյանն է։ Ճակերտավոր բարոյականության մարմնավորում, ես հիշում եմ այն օրը, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը որոշել էր Գագիկ Ծառուկյանից սարքեր Իվանիշվիլի,
հա Գագիկ Ծառուկյանը լուրջ բան էր հավատացել էր, որ Ռոբն ու Լևոնը իրան սարքել են Իոանիշվիլի եւ մտածել էր կարող է Սերժ Սարգսյանի դեմ դուրս գա։ Սերժ Սարգսյանի խոսնակ այդ ժամանակվա նո խոսնակ չասեմ, հիմնականում շահերի երկու հատ ակտիվ պաշտպաններ էին, չէ՞, Շարմազանովն ու Աշոտյանը։ Մնացած ինչ եմ ասում, Սերժ Սարգսյանը նիկը պաշտպաններ ուներ, բայց այդ երկուսը ամենացինիկ ակտիվներն էին։ Այդ ժամանակ էր Աշոտյանը ասեց Ծառուկյան Գագոյին Կոլոբայի մեջ այս հրեշին մենք ենք աճացրել, ոնց աճացրել ենք, ժամանակնեցել կոչնչացնենք։ Եվ հաշված ժամերի ընթացքում Ծառուկյան Գագոն առյուծից դառավ ֆիզիկ եւ իր բոլոր այն որ ակտիվացել էին իր կիսա օլիգարխները, պարզվեց բոլորի վրա քրեական գործեր կա, ինչ որ տղաները դրանց մարդկանց առևանգով են զբաղված, բարդերներն ունեն քաղաքում, նկարեցին բարդերները մարդկանց ընդեղ այցելություններին, բայց ու այդ ժամանակ էր այս բարոյականության կերպար Աբրահամյանը, որը Ծառուկյանի խնամին է փաստորեն, հա դուս եկա վախից իրենց համագումարին, որտեղ կլնգում էին, նվաստացնում էին Ծառուկյան Գագոյին, իր խնամում։ Արա ասեց, չհասկացա, էլի ով ասեց, Սերժիկ։ Չագուշն էլա ձեռը, մեղքն էլա ձեռը, տուր գլխին, ինչ ուզում ես արա։ Եվ այսպես ճակերտավոր բարոյականության տիպար։ Ես դա կյանքում չեմ մոռանում, նորից եմ ասում։ Մարդ կարա տգետ լինի։ Մարդ կարա լավ չի, բայց կարող նույնիսկ կոռուպցիաներ լինի։ Բայց այս կարգի դավաճան ես ուղղակի չգիտեմ, Ծառուկյան Գագոն դրանից հետո իր հետ շարունակել է շփվել, ասենք իր հետ իրանց համատեղ թորնիկների ծնունդ բան կնում կարել են։ Սա ոնց է նայում մնաք, էլի ոնց գնացել ասել Գագո ջան, դե գիտես ինչ ապեր, իմ կաշին փրկելու համար քեզ պետք է ուրանայի, հələ ավելի ես քեզ պետք է ասեի, որ չագոճով գլխիդ տային։ Պատկերացնում եք իրանց հարաբերությունները, որովհետև շատ մարդիկ ասում են դե ինքը հարուստ է։ Հարուստ։ Հարուստը, գիտեք ո՞րն է։ Հարուստը փող ունեցողը չի։ Հարուստը նա է, որ իրավունք ունի սեփական որոշումներ կայացնելու եւ իր որոշումների մեջ ազատ է։ Այ դա է հարուստը։ Սրանք ընդհանրապես փող ունեն։ Փող ուրիշի արյունով ներծծված։ Եվ այս բարոյականության կերպարը ճակերտավոր բարձվում է 15 հեկտար հողամասա կարող ասել վերցնի, որը խափեցին, ասին պետք է վերադարձվի պետությանը, եւ հետ կպարզելա, որ ոչ միայն դա չի վերադարձել պետությանը, այլ դառնալու է Հովիկ Աբրահամյանի սեփականությունը։ Իր աղրնայի պետն է իբր գնե, հետո նվիրում է Հովիկ Աբրահամյանին պատկանող ինչ որ ֆիրմայի, հասկանում եք, չէ՞, մեխանիզմը ոնց է աշխատում։ Ես որ ասում եմ, չկա նախկին ներկա, բոլորը նախկին են, մարդկանց թվում է ես չարախոսում եմ կամ բոլորին հավասարեցնում եմ նույն լեվելին, որովհետև բոլորը վատն են, չէ, բոլորը վատը չեն, ժողովուրդ, նույն համակարգն է, նույն մարդիկ են, տարբեր անուն ազգանուններով, համակարգը նույնն է, եթե համակարգը նույնն է, հետևաբար չի կարող լինի նոր եւ նախկին։ Այդպեսի մի նկար ես որ տեսա, սա Արտուր Ալեքսանյանն է, բազմասերափող, ես բազմակրոնափող Սարիկի հետ Գյումրիում եկել է աջակցի։ Եվ իհարկե կարծիքներ կան, բան, իրավունք ունի, իրավունք չունի, բան, իրան բան մի ասեք ինքը աշխարհի չեմպիոն է այս կողմիկով։ Այս մասին կարճանցնեմ ու անցնեմ առաջ, էլի։ Արտուր Ալեքսանյանը թե լավ սպորտսմեն է, դա իր գործն է։ Բայց որպես մարդ, չէ՞ որ բանը Հայաստանում էլի կա կոմպոզիտորներ կան, ես իրանց համար նույն բանն եմ ասում, դերասաններ կան, էլի նույն բանն եմ ասում։ Հա իրանք արհեստավոր են իմ համար։ Յո, արհեստավոր, պետք է հասկանանք եւ ընդունենք մի բան։ Մարդ կարա լինի արհեստավոր, մարդ կարա լինի նաեւ մարդ։ Սենց ասեմ, մարդ կա մարդը արհեստավոր չի։ Մարդ կա համ մարդը համ արհեստավոր է, ասենք ինչ-որ արհեստի կամ արվեստի տիրապետում, մարդ կա բացառապես արվեստի կամ ինչ-որ մի բանի տիրապետում։ Հա, այս երեք տեղը իրավունք ունեն իրանք ապրելու, գոյություն ունենալու, հա։ Եվ ես որպես մարդ երևի իրավունք չունեմ քննադատելու, ասեմ, այ դու որ մի հատ մարդ ես, իսկ ինչու դու լավ մասնագետ չես։
հա, կամ ես մյուս ծայրահեղության ասեմ, եթե դու լավ մասնագետ ես ինչու դու գոնե նաև լավ մարդ չես։ Դե բնականաբար ես դա իրավունքը ինձ չեմ վերապահում, բայց մի բան ես կարող եմ, չէ, ինձ վերապահել։ Ընդունեմ իրանց որպես մարդ, թե ոչ, ընդունեմ հաշվի առնեմ իրանց կարծիքը, թե ոչ, ընդունեմ իրանք որպես մոդել, թե ոչ, հա, ազդեցիկ երևույթ, դա իրավունք ունեմ, անշուշտ ունեմ։ Հիմա ով է Արտուր Ալեքսանյանը։ Արտուր Ալեքսանյանը մեկն է, որ գնում ընդամենը ոսկին կրում գալիս է։ Իր համար։ Իմ համար դա ոչ մի նշանակություն չունի։ Եթե մեկը կասի դա հայրենիքի համար չի։ Հայաստանի դրանից ոչ մի բան, ուրեմն ոչ իր անվտանգությունն է դրանով ավելանում, ոչ իր բնակչության սոցիալական վիճակն է դրանով ավելանում։ Ինչ ավելանում է իրան եւ արդյունքում իրեն բերում են օգտագործում են որպես PR գործիք։ Հիմա էական չի ստե Արտուր Ալեքսանյան, այնտեղ բազմակի անգամ օգտագործվել են եւ լավ գրողներ, հա, եւ լավ կոմպոզիտորներ։ Դա սկսվել է դեռ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակներից։ Ես որ հիշում եմ իմ սիրած կոմպոզիտորներն ու բաները, գրողները, ոնց են օգտագործում իրենց կողմից։ Անուններ չտամ շատ ցավոտ չլի։ Հետո Սերժ Սարգսյանը դա սկսեց, Ռոբերտ Քոչյանը դա սկսեց ակտիվորեն սենց օգտագործել, Սերժը նույնպես, բան։ Դե հիմա այս տգետները դե հասկանում եք, որ իրանք չեն կարող ասենք top level-ի ինչ որ բանին բերեն կպցնեն, որտեվ նույնիսկ այդ top level-ի մտածողները արդեն զզվում են, նողկում են սրանց, կարող են մի հատ սենց մուսկուլոտ, բան մեկին բռնել, ասել այ կանի հետս նկարվի, որ ժողովրդին թվա, որ մենք հեղինակություն ենք։ Եվ այսպես, ինչ են անում Արտուր Ալեքսանյանի հետ։ Օգտագործում են զուտ որպես մանիկեն, սա գոնե ասենք պետքա վիրավորական թվա Արտուր Ալեքսանյան։ Արտուր Ալեքսանյան դու ստե ուղակի մանիկեն ես, դեկորացիա։ Դեկորացիա, ասեք դու դրանից ված չես զգում քեզ։ Անվտում դեկորացիա, որի վրա ավելի շատ հայոյելու են, կնես թքելու են դեկորացիայի վրա, քան ասեն ինչ լավ տղա ես։ Այսինքն դու պատկերացրու որտեղից իջնում։ Այն, որ կանգնում ես այն հաղթական առաջի տեղին, հա, որը դու տեղից մի անգամից իջնում ես, միտեղ, որտեղ այդ նկարի վրա մարդիկ հայոյում են։ Հիմա էական չի նույնիսկ դա դու ինչի դիմաց ես անում։ Ես չեմ կարծում, որ դու փողի կարիք ունես կամ կրեշի տանիքի կարիք ունես, որ դու գալիս ես դանում ես։ Իսկ եթե դա համոզմունքով ես անում, ավելի վատ կոմբա, նշանակում է դու ոչ միայն արեստավոր չես, դու նույնիսկ մարդ չես, հա? Նույնիսկ դու կարող ես լավ սպորտսմեն ես, բայց մարդկային որակները քո, եթե դա դու գաղափարից ելնելով ես անում, նշանակում է դու դեռ ավելորդ ես խոսա, դու թշնամի ես պետության։ Եթե նույնիսկ առանց հասկանալու ես եկել այդտեղ, դա էլ քեզ արդարացում չի, Արտուր Ալեքսանյան, եւ ընդհանրապես բոլոր նրանք, ովքեր ինչ-որ ձևով կասոցացվեն ԿՊ-ի հետ։ Հասկանում եք, որովհետեւ եթե այս ամեն ինչ եղավ իշխան պետության հետ, եւ Հայաստանում դեռ մարդ կա, որ չի գիտի, ասենք չգիտի եւ չի հասկանում ինչ է կատարվում, նշանակում է այդ մարդը, եթե դրանց կարելի արդեն մարդ ասել, այնքան հակած ունենա մեր բոլորի ապրումների, այն որ իրականացել է մեր հետ, ապագայի անցյալի, հա, այս ներկա վիճակի, այնքան հակած ունենա, որ չի հետաքրքրում ինչ է կատարվում։ Հիմա մեկը կարող է մտածի, դե լավ է, ինչ կարելի որ դու ինչ ես ասում, ես կոնկրետ էլի։ Ինքը քեզ չի ճանաչում, նա քեզ նայ դու ինքը կացել ունենա դու իրեն մասին ինչ կարծիք ես, այո, հնարավոր է։ Այո, ամեն ինչ հնարավոր է։ Նույնիսկ կարող է ինքը YouTube միացնելու ձեռնել չի, դա էլ հնարավոր։ Հա։ Նույնիսկ կարող է ինքը չէ հասկանում, որ ինքը հիմա սոսկալի բանում, դա էլ է հնարավոր, բայց այս ասելը պիտի կանգնեցնի պոտենցիալ մնացածին, որ հասկանան իրանք, որ գնացին կանգնեցին այս տականքների կողքը, այս ազգասպան ցեղասպանների կողքը, իրանք ինձ համար դառնալու են նույն չարժեքը, ոչ թե արժեք, չարժեքը, մինուսավոր, ես գլխի վայր ընկած, ինչ որ մի հատ բիոզանգված, որը ոչ միայն անտարբեր է ազգիս, ցեղիս պատմության հետ կապված անցքերին, այլ նույնիսկ անտարբեր չի, ինքը նույնիսկ կանգնում է դա իրականացածի կողքին, այսինքն դառնում է համացեղասպան։ Պարզա, այո, կարող է Արտուրիսկի կներեք տաշեղին էլ չի ես ինչ եմ ասում, բայց վստահ եղեք, եթե 5-ին էլ, եթե 5 հոգի կա պոտենցիալ, որ կարող է մտածում ասես բանանի, նրանցից 2-3-ը չեն ուզենա հայտնվեն այս վիճակում եւ ես իրաց մասին այս կարգի կարծիք ունենամ։ Ոչ իմ վախենում եմ իմ կարծիքից, չէ, դա չի խոսքը։
գիտեք չեն ուզենա հաստատ, որ նրանց էգոն այս կարգի նվաստացվի։ Իսկ ես երաշխավորում եմ ցանկացած բեմի մարդ, սպորտմեն կլինի, դերասան, երաժիշտ, ով ուզում լինի, իր էգոյի վրա թքած չունի, հաստատ։ Եթե զոհումը, դա հաստատ ինչ-որ մեծ բան դիմացա զոհում, փող կլինի, պաշտոն կլինի, ինչ-որ բան, բայց վստահ եղեք դրանց համար իրենց էգոն շատ կարևոր է։ Ես հենց հիմա այդ էգոն, այդ պոտենցիալ, որպեսզի չտարոլվի, ես իրենց գործողություններն եմ հենց հիմա կանխում ուղղակի։ Իսկ եթե ես տեսնեմ, հարազատ ընկերս է լինի, դա մտնելու է ատամների սարանքը, ոնց ուզում է լինի, որովհետև ինչն եմ կորցնելու։ Ընկեր, ես երկիր եմ կորցնում։ Երկիր, տուն, ամեն ինչ, հայրական տուն, հայրական գերեզման, ամեն ինչ։ Ինչ արժեք ունես ամեն ինչի մեջ այդ ընկերը։ Երբ որ իր համար միևնույն է իմ ապրումներ եմ երկրի ապրում, ուրեմն ընդհանրապես ընկեր չի կարա լինի։ Բարդ բան չկա դեռ։ Եվ այսպես, գնում ենք նորից Գերմանիա։ Գերմանիայի արտգործնախարարը Բայերբոկը Թուրքիայի մասին է նորից արտահայտում, որ Թուրքիայի անդամակցությունը արտահայտության ջանքերը հատկապես ապարդյուն է թվում Ստամբուլի քաղաքապետի եւ մյուսների ձերբակալության լուրերի ներքո եւ ամեն ինչ որ կատարվում է Թուրքիայում։ Թուրքիայի անդամակցությանը Եվրոպայի միշտ դեմ են եղել եվրոպական երկրները ու միշտ դեմ են լինելու, որտեղ ի տարբերություն մեզ հայերից հասկանում են, որ Թուրքը որպես ցեղ տեսակ ազգություն ինքը մարդ չի դառնալու։ Նա չի կարող դառնալ, այսինքն ինչ որ լուրջ ազգերի մի մաս։ Անհատներ այդտեղից անշուշտ կարող են։ Ոնց որ sense կա, չէ, ես այսքան որ քննադատում եմ Ռուսաստանը, չէ որ դա կան լուսավոր գլուխներ։ Իհարկե կա, ես շատերին անձամփել եմ ճանաչում։ Բայց այն հիմնական մասը նա երբեք չի դառնալու։ Չի դառնալու, որտեղ նա ուրիշ մշակույթի կրողն է, այն գնամ ջարդեմ, գրավեմ ու վերածեմ Ռուսաստանի կողմնակիցն է։ Այն ինչի մասին որ մենք խոսում էինք ի սկզբանե։ Հասկանում եք։ Այսինքն պետք է հասկանալ, որ Եվրոպայում շատ լավ գիտակցում են, որ այո, Թուրքիայից կարող է ինչ-որ անհատներ, որոնք ազգությամբ խառնուրդ են, ես էստեղ մեկ-մեկ թուրքերի հետ ոչ այդքան հաճախ, բայց շփումներ եւ աշխատանքային շփումներ եւ գործեր ունեցել եմ։ Եվ 2-3 դեպք, հա, ոչ ավել։ Պետք է ասեմ, որ դրանց քաղաքակիրթ տեսակն է։ Մի քիչ որ փորփրում ես, հասկանում ես, դե Թուրքից ոչ մի բան չկա, որտեղ եվրոպոիդ աչքերի ձևից, գլխի ձևից, մաշկի գույնից, լրիվ եվրոպոիդ։ Իրանք ասես երևի, չգիտեմ, բուլղարացի կամ լեհ կամ չեխ, այս կարգի էլի, բայց հաստատ թուրք չէ։ Ինչ ուզում ես մտածի։ Թուրք չէ, միջև չեն ասում, որ իրանք թուրք են։ Ինչ եմ ուզում ասեմ, դրանց մեջ էլ կան անշուշտ բացառություններ, որոնք այդ խառնուրդների եվրոպոիդ տեսակից են, բայց ընդհանուր Թուրքիան, որ դառնա եվրոպական երկրների մաս, ամեն ձև մերժվելու է։ Սա բոլորին հասանելի է բացի հայերից։ Այսինքն ոչ թե բացի հայերից, հայերի մի մասից, որոնք այսօր հայտնվել են իշխանության իրաց գիտության արդյունքում են իմիջիայլոց հայտնվել, որովհետև ոչ մի գիտակից մարդ այսօր չէ ուզենա լինել իշխանության մաս։ Իշխանության մաս լինել այսօր նշանակում է անեծքի, քֆուրների, չգիտեմ ինչ ասեմ, մեղքերի համաստեղություն վերցնել իր եւ իր սերունդների վրա։ Սա նշանակում է այսօր լինել իշխանության մաս։ Դա ման եմ ասում, այդ տգետների համար դեռ հասանելի չի ինչա Թուրքիան։ Որտեղ իրաց թվում է, թե իրանց դիմավորում են շքեղ հյուրանոցներում, հա, քծնում են, թուրքերն դրա մասնագետն են, չեն, այս պատիվն, որ ասենք գիտակցությունը կորցնես, ինչպես դա արել են տարիներ շարունակ Նյու Յորքի այսօրվա քաղաքապետի հետ։ Այդ Էրիկ Ադամսի հետ։ Նույն բանն է կատարվում, իրանք կարողանում են դա անել։ Բայց գոնե հայերը պետք է պատմական հիշողություն ունենան, որ դրա վերջը նույնն է։ Նույնը, ինչի դիմաց այսօր փակում է Գերմանիան իր սահմանները։ Դու կյանքում Եվրոպայի մաս չես լինելու։ Այն որ խոսում է ռուսներից, խնդրեմ այսօր բանակցությունների առաջ ուրեմն հիվանդանոց, մանկապարտեզ, դպրոց, ուղիղ թիրախավորված ռմբակոծություն եւ բնակելի շենքեր։ Պատկերացնում եք։ Սա ռուսական ձեռագիրն է։ Նորից եմ ասում, ու սա առաջին անգամը չի, սա 3 տարի ավել արդեն։ 3 տարի ավել իրանք անում են նույնը, այն ինչ որ արել են ադրբեջանցիներ Արցախում։ Արցախում մենակ կարող են ադրբեջանցին
կամ թուրքը F-16-ով խոսել հիվանդանոց։ Հասկանում եք։ Ընդհանրապես ցանկացած պատերազմների ժամանակ հիվանդանոցներ խոցելը դա պատերազմական գործողությունը արգելված է։ Արգելված, դա կա Ժնևյան կոնվենցիա։ Հայկական տականքախումբը դրա մասով նույնիսկ քրեական գործ չունի հարուցած, որ պատերազմի ժամանակ ադրբեջանցին ոչ միայն կիրառել է մասսայական ոչնչացման զենքեր, ինչպիսին են այդ ֆոսֆորային ռումբերը, այլև ռմբակոծվել է հիվանդանոցը։ Ընդհանրապես նույնիսկ պատերազմի ժամանակ կան ասես կարմիր խաչով նշված օբյեկտներ, դա մեքենա կլինի, շենք կլինի, ցանկացած շինություն կլինի, որ ըստ միջազգային պայմանավորվածության իրավունք չունի ոչ մեկ ռմբակոծելու։ Սրանք այդ տեսակն են։ Հասկանում եք, Եվրոպան իրենց ինչից է բանանում, ապահովում, հենց այս տեսակից։ Սա պատվեն հասանելի է բոլորից, բացի, նույնց եմ կրկնում, այն մի տեսակից։ Մի շատ կարճ բան եմ ուզում ասել նաև Եվրոպայի համար, որ հայկական կառավարությունը ամեն ինչ անում է, որպեսզի գայթակղի մարդկանց ավելի շատ բիտկոին գնել եւ բիտկոինի արժեքը խփել երկրի դամը։ Այսօր իմ գործընկերներից մեկի հետ մարքեթինգի խնդիրներ էին քննարկում, եվրոպական եւ ամերիկյան տարբերությունը, ինքը ուղղակի պատմեց մի դեպք, որ իրենց գոլեգաները Լոնդոնում TV շոուներ են մասնագիտական կազմակերպել, որտեղ սենց է ստրատեգիան, որ իրանք կդառնան հայտնի եւ այդ հայտնիության արդյունքում իրանք կունենան ավելի մեծ բիզնես, ավելի շատ գործ կունենան։ Եվ քանի որ այդ մոդելը աշխատում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մտածել են, որ դա կաշխատի նաև Լոնդոնում։ Միլիոններ են ծախսել այդ պրոյեկտերի վրա, հավաքել են ինչ-որ աուդիտորիաներ, բայց բիզնեսը չի ստացվել։ Այդ մարդիկ, իրաց նայում են YouTube-ով, բայց իրանք չեն կարողացել այդ հայտնիությունը կապիտալիզացնել բիզնեսի։ Եվ ասում են, ասում են անհաջող պրոյեկտ էր։ Ես համեստությամբ ասեցի, դա ի սկզբանե դատապարտված էր անհաջողության, ասեցին, ինչի կարա աշխատի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, չի աշխատի, ասենք, Լոնդոնում։ Ասի, որովհետև ամերիկացու եւ եվրոպացու մեջ մեծ տարբերություն կա։ Դա բիզնեսմենին կարող է հասանելի չի, բայց ես ասեմ այդ տարբերությունը որն է, ասի որն է։ Եվ մեջների ամենա ոչ փորձառու, քիչ փորձառու բիզնեսմենը ես եմ։ Ասի, որովհետև եվրոպացու համար դու ինչքան փող ունես, էական չի։ Դու Ամերիկայում կարաս մի օրվա մեջ դառնաս միլիոնատեր, յութուբեր, բլոգեր, երգիչ, рэպեր, բան, չգիտեմ, բիզնեսմեն, ու մի անգամից մարդիկ սկսեն քեզ երկրպագել, ասենք, քո այդ բանը հայտնի լինելը, հալուստ լինելը, սկսես մանետիզացնել ու դա ավելի լրացուցիչ բիզնես։ Եվրոպացի մարդու համար, լավ, հալուստ ես։ Ինքը ավելի շատ ուրիշ արժե համակարգի, այսինքն քո արժեքը քո փողով կապված չի։ Ես չեմ ասում դա հավատարացա, բայց եվրոպացու համար քո հալուստ լինելը դա քո անձնական հալուստությունն է։ Դա քո արժեքը չի ավելացնում։ Good for you։ Որ դու հալուստ ես, բայց դա քո մարդկային արժեքը չի ավելացնում։ Իրանք մի քիչ երկար մտածեցին, ասին փաստորեն կարելի է ի սկզբանե չկորցնել այդ ժամանակը, 2-3 տարվա պրոյեկտ է եղել եւ միլիոններ, ասի երևի կարելի է չկորցնել, բայց դրա համար պետք է հասկանալ էլի այդ շուկաների տարբերությունը։ Այնտեղ այն մի բան, որ Ամերիկայում կաշխատի, այնտեղ պարտադիր չի աշխատի։ Օրինակ Իլոն Մասկը Եվրոպայում չէր կարող ասես բանը, որտեղ Իլոն Մասկը Եվրոպայում կլներ հերթական հաջողակ գործարար, որ վստահ եղեք, այնտեղ կան գործարարներ, որ ոչ պակաս հաջողակ են, քան Իլոն Մասկը։ Զուտ մենակ հաջողակ գործարար լինելու համար Իլոն Մասկին ոչ մեկ չէր երկրպագում։ Կասեն լավ, տաղանդավոր մարդ ես, լավ է։ Բայց ինքը կգնալ օպերա լսելու կամ չգիտեմ, թատրոն թանգարան։ Իր համար է թանգարանում ներկայացված նոսկսակ հեղինակը շատ ավելի կարևոր արժեքավոր մարդ է, քան ամենահալուստ մարդը, որովհետև այդ մենտալիտետների մեջ փողը դեռ մարդուն արժեք չի տալի։ Սա մեր օլիգարխները տենց էլ չհասկացան, մարդնավորապես գրզոն դա չհասկացան ու մի քանի անգամ ինքը շեշտել է, որ դու լրագրողներն էլ չէր ասում, դու Մոնակոյում եղել ես, դու չես Հայաստանալու։ Իրան թվում է, որ ինքը այդ բոմժը եղել է Մոնակոյում, Հայաստանից կեղեքված փողերով, ինքը դարել է մարդ։ Ես ձեզ նորից հիշացնեմ։ Նույնիսկ եթե դու միլիարդներով գնում ես Մոնակո,
դու այդ շրջանակ չես կարող մտնել իրական հարուստների։ Չես կարող մտնել, որովհետև դու այդ սանդղակի կախված վրա կանգնած մարդ ես, ոչ թե փող ունես թե փող չունես։ Չէ, ինչից ես խոսում դու, ինչի վրա ես փող ծախսում դու, ամենակարևորը, որ համակարգի ներկայացուցիչն ես դու։ Ռուսական, հայկական ոչ մի օլիգարխ այդ շրջապատներում չի կարող մտնի նույնիսկ ամենամեծագույն փողերով։ Եվ դրա մասին շատ լավ գիտեն ռուս օլիգարխները, դրա համար էլ որ հայտնվում են Լոնդոնում, իրանք միանգամից սկսում են հովանավորել թանգարաններ, ինչ որ բաներ, ներկայացումներ, ինչ որ արտիստներ, որ իրենք քիչ-քիչ ընկալվեն որպես մարդ։ Հասկանալով հանդերձ, որ փող ունենալը դա մարդու իմիջը բացառապես այն երկրների համար, որտեղ փողը աստված է։ Ցավոք, այո, սպառողական շուկա է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Էլ չեմ ասում հետսովետական տարածքը, որտեղ այո, փողի մասին բոլորն են երազել եւ փողը կուլտ է եղել, կուլտ, մանավանդ, ասեմ, հետսովետական սերունդը։ Եվ այսպես, շրջանա Թրամփի բոլոր երազանքները ոչ մի կերպ չի կարողանում համոզի Ռուսաստանին, որ ինչ որ քիչ պահանջներ ներկայացնեն, եւ ցանկել ասում են, չէ, եղբայր, մեզ full control է պետք, լրիվ control է պետք Ուկրաինան, Ուկրաինան մեր ուզած ֆորմատով պիտի լինի, այսինքն պիտի չլինի մի բան, որ Թրամփը ի վիճակի չի իրականացնելու, բայց խոսքա տվե զինադադար, չէ, խոսքա տվե դիլը գիտեմ, գործարք, այս գործարքային մտածելակերպը, ես նույնպես եմ ասում, ես փողի, այ գալիս է կոնֆլիկտի, որովհետև եվրոպական այս պատերազմի մեջ գործարք չի ստացվելու, որովհետև կռիվը հանքի համար չի, կռիվը մշակութային է, կա հորդա եւ կա անկախ Ուկրաինա, որը միշտ պայքարել է իր անկախության համար, միշտ, ուղղակի մարդիկ Ուկրաինայի մասին լսեցին խոսել 2022 թվականից, բայց ամբողջ սովետական եւ հետսովետական շրջանը եղել է կռիվ ուկրաինական ազգային ուժերի եւ բոլշևիկների մեջ։ Եվ այտենց էլ Թրամփը չհասկացավ, իրան թվում ամեն ինչ կարելի է բիտկոինով առնել։ Եվ ամենատխուրն է, որ Թրամփի շրջապատում էլ չկա մի մարդ, որ բացատրել տղա ջան, այս պատերազմը հանքի կամ բիտկոինի համար չի, սա ուրիշ պատերազմ է։ Դու չես կարող բիտկոինային տրամաբանությամբ այս կարգի հարցեր լուծել, ստե այլ մոտեցում է պետք։ Ցեղը մի հատ հսկայական անալիտիկ հոդված կա, ոնց է ռուսական էկոնոմիկան, տնտեսությունը հալվում բառացի, մաշվում եւ նա ոչ մի ռեսուրս այլևս տենց տեսանելի չունի դիմագրավելու համար։ Դա համար եմ ասում, Ուկրաինայի ոչ մի բան պետք չի։ Այս տեմպերով, եթե գոնե մի 6 ամիս էլ դիմանա, ռուսական տնտեսությունը ոչ միայն չի կարող ինքնաարտադրվել, ինքնավերականգնվել, նույնիսկ ես այսօր սանկցիաներն էլ հանեն, իրաց հնարավոր չի օգնել։ Իրաց Ռուսաստանին հնարավոր է միայն օգնել մի բանով, մատակարարել ուղղակի տուպը զենք եւ հյուսիս կորեացի զինվորներ։ Այն ժամանակ այս պատերազմը կարող է մի քիչ էլ երկարի։ Բայց որ ռուսական էկոնոմիկան զարգանա, վերականգնվի, ինքը սկսի ապահովել, դա արդեն մոռացել դրա մասին։ Բոլոր Ես շատ ուշադիր եմ այդ հարցերով, որովհետև իմ համոզմունքն է, որ բոլոր պատերազմների հիմքում հաղթանակի համար կանգնած է տնտեսությունը։ Եթե դու ունես լավ տնտեսություն, էֆեկտիվ տնտեսություն, դու կարող ես պատերազմել երկար։ Եթե դու չունես, կամ դու բլիցկրիգ պետք է վերջացնես, կամ դու պարտված ես։ Իսկ մենք գիտենք, որ Ռուսաստանը չկարողացավ բլիցկրիգով վերջացնել, այսինքն մնում է իր համար երկրորդ տարբերակը։ Իսկ հիմա լսենք մեր հայրենակիցներին։ Ուրեմն, ինքը ուրեմն երևի մանկությունից սուտ է խոսած է միջև էմի։ Իրա մեջ էդի կա էլի երևի։ Էդի շատ ամոթ բան է։ Տղամարդը իր խոսածի տերը բդերնի։ Սովոր։ Վախ, անենց հաճելի հնչեց, որ շատ ամոթ բան է։ Տղամարդը իր խոսածի տերը պետք է լինի։ Դուք պատկերացնում եք, եթե մենք հասարակության մեջ ունենայինք շերտ, որը վստահ կասել, որ սուտ խոսալը ամոթ բան է։ Տղամարդը իր խոսքի տերը պետք է լինի։ Ես երաշխավորում եմ, ժողովուրդ ջան։ Մեզ պատերազմ չէ լինի մեր մոտ։ Մեզ հեղափոխություն պետք չէ լինի։ Մեր մոտ կոռուպցիա,
Չէ լինի, այդ աստիճան գոնե էս խայտարակ, հա, ազգակործան իմաստով։ Մանր մունր բան ինչ որին ոնց են ասում մեղը լցնողի ասում ձեռը միշտ մեղրոտա չէ կսում ա ոնց ուզում ալի խոսքը դրա մասին չի խոսքը այն կոռուպցիայի մասին է որը արդեն ազգային անվտանգության սպառնալիք է որը մեր մոտ է որը Ռուսաստանում է հեսա ինչը դրանա չէ եթե իրոք էս մարդու ասածը լիներ հա այս վիճակի մենք չենք հասնի այս վիճակին չենք հասնի որովհետև ստի Սուտ խոսալու ծնունդ ու պրոդուկտը Փաշինյան Նիկոլը ու այս ամեն ինչ որ մեր կատարվում է հենց այդ ստերի համաստեղության համախառն արտադրանքի արդյունքն է որի մասին լսենք Արմենին ինչ էր ասում սրան անեք մարդ չմեռնի էլ հող չտանք էլ մարդկանց կյանք չխախտվի էլ երկիրս խայտարակ չլինի էլ սրա էլ ինչ աներ սա ասոցացվում է սա սիմվոլ է խայտարակության կորուստների հողային տարածքային եւ մարդկային այսինքն ինչքան բացասական թշնամիտ ինչ կարա քո հետ անի որ քեզ գրավում է թշնամիտ ինչ կարա անի խլի քո ունեցվածքը սպանի քո զավակներին չէ եւ քեզ խայտարականել են նույնիսկ չէ դե ուրիշ բառ կա բացի Ինչ ունի մալում երկու դեպք, բացի։ Ինչ արել են թուրքերը Արևմտյան Հայաստանում։ Ինչ սրանք էլ ինչ պետք է անեին։ Այս Իռլանդան Մի 30 միլիարդ փող կա չէ բերելու Քոչարյանից, Սերժից, սրանից, նրանից, չէ։ Մի 30 միլիարդ ասին փող կա բերելու։ Սա գիտեք ինչ տիպը։ Այսինքն թիմն է որ Նիկոլ Փաշինյան դեռ իշխանության չեկած գոռում է որ էսա բացահայտվել են, դա բացահայտվել էսքան տալել են, էսքան հետ են բերելու հարցնում է։ Դուք 30 միլիարդից եք խոսում, 30 միլիարդ փող պետք է հետ բերեք, հատիկ, Range Rover առ Range Rover, բրթուջար, հիմա էս մարդ հարցը։ Ասին Քոչարյանը կերելա, չէ, Սերժը կերելա, Պողոսը կերելա, Պետրոսը կերելա, 30 միլիարդ փող կա, չէ։ Հավատացինք, եկանք, հանինք, ճիշտ է, 30 միլիարդ որ բաժանում ենք 3 միլիոնին, անումա 10,000, չէ, մեր տունը 5 հոգի ենք, անումա 50,000, կեսը ինձ, կեսը Նիկոլն աստացը իրան, հիմա ուրա իմ $25,000, ճիշտ է, հա, Սես խոսում ես մերկու յոնջա գրմա Քոչարյանի մարդնա, Սերժի մարդնա, Ռուսլաբերը, Թրամփի մարդնա, ես Լիաննայի մարդն եմ, հա, Սաղորը կռիվ էր անում եմ մի կոլեգյայի, Թովիկ Աբրամյանի, ուրա, ընել ասում էր պամիդոր եմ աչսնում, կթավ բերեց փողերը, ուրա փողերը, ցեղասպանությունից էլ բան իմացա, հորս ասի հլը արի մի հատ պատմի, ոնց ա եղել, ասեց ուրեմ պապիս, որ տատիս ուզելա, տատիս հերը չի տվե, պապս փախելա տատուս հետ եկելա ստե, հետո տատուս հերը գնաց է պապուս հորը խփելա, որ փախցրելա, պատկերացրիք, հենի մուշից ա եղե, հենի վանից, դրանց կռուկն է մեծենել նրանց ա խփե, մի 100,000 հոգի մեռել են, պատկերացրիք, չէ, ասմա թուրքերն եք այնաս նայում էին կամ բաժանում էին, այդ ենց ա եղեց ցեղասպանություն։ Տրամաբանությամբ է առաջնորդվում Նիկոլ Փաշինյանը։ Հա, էլի։ Հա, վանում, մեկ է մուսում, տենց ա եղել, մնացած չի գիտում։ Քաղաքացիներին մեղադրում են, ասում են։ Սոսկալի է, այստեղ ամենատակրքիր մասի համարելը, որ ասում որ ինչ որ բան ես ներկայացնում, միջևում նկատել եք YouTube-յան այս վիդեոների տակ մեկ-մեկ գրում են։ Երևի ինձ են գրում, չգիտեմ։ Լրիվ այ Քոչարյանական։ Չգիտեմ, կարող ինձ են գրում, էլի։ Միջև հիմա իրեն մարդ բանական համարող սուբյեկտներ կան, եթե կարելի ասել, որ մտածում են, որ մարդ անպայման ինչ-որ մի բանական պետք է լինի, էլի, եթե ես ասում եմ սրանք տեղով ճիվաղ են, ազգադավ, նշանակում է սանպայդան Քոչարյանական են։ Ցավոք տեսած կա։ Պատճառաբանում է, որ կա եզրակացություն մասնագիտական, որ վնասված ծառերը։ Ճիշտ ասած ոչ ու երեք քայլում էի, ամեն ինչ նորմալ էր, ծառերը միշտ էլ նորմալ են եղել, ես կողմով շուտ եմ քայլում, բայց այսօր սենց անակնկալ է, էլի շարքով բոլոր ծառերը կտրված են, ու չգիտեմ հետագայում ստերես մայթը ինչ է դառնալու։
քաղաքապետարանը նոր փորձում էի զանգեի, բայց երևի իմ համարը կամ արդեն բլոկ են արել կամ չգիտեմ, չէին պատասխանում։ Կտրում ենք, որ նոր ծառեր տնկենք։ Բայց այս ծառերն ուզում հասկանամ ինչ էր եղել, որ նոր ծառ տնկեն։ Ուղղակի ինձ կարծում եմ փողլվալու միջոց է հերթական։ Ուրիշ ոչ մի բան չեմ կարել ասել։ Սա գիտես փողի համար Հայաստանի էկո բալանսը, Հայաստանի օդային աղտոտվածությունը, ընդհանրապես ամեն ինչ ավելեցին։ Բայց սա վերջը չի։ Հայ սա վերջն է։ Նայեք։ Սա գիտեք ինչ է, ջցան մեքենա է։ Որ ըստ տեղեկությունների հայկական կողմը Թուրքիայի հետ բանակցում է, սա կարող է ճիշտ է, կարող է սուտ է, բայց ես չեմ բացառում, որ sense լինի, որովհետև սրանք բան է, Վանո Սիրադեղյանի հետևորդներն են։ Վանո Սիրադեղյանի կադրերն են։ Հիշում եք այն վիդեոն, որ ասում էր ոչ ման պետք չի, ինչ ռեֆորմ, ինչ բան, երկու հատ ջոցան մեքենա է սաղնում, գնաց։ Խփեք, մի 800 հոգի էլ մեռնի, կմեռնեն էլ մարդ չի դուրս գա հրապարակ։ Սրան Վանո Սիրադեղյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի ճտերն են։ Իսկ Թուրքիայից պետք չէ մեքենաները ջոցան, այս ռազմական մեքենաներն առնեն։ Ես վստահ եմ Թուրքիան այս մեքենաները նվեր կտա։ Նվեր կտա, որ Փաշինյան Նիկոլը մնա իշխանության, որ վերջնականապես իրականացնի ռուս-թուրքական դարավոր երազանքը եւ վերացնի տարածքից Հայաստանը։ Բայց սրանք չեն հասկանում, այդ Հայաստանը վերացնելուց հետո իրանց հետ ինչա կատարվելու։ Այդտեղ չեն հասկանում, այդ։ Եվ ես համոզված եմ, որ Թուրքիային պետք չի փող տա, որտեղ ինչ այս ավտոյի համար ինչ պետք է տան, մեքենաների համար մի քանի հատ, հա։ Դա Թուրքիայի տնտեսության համար ոչ մի բան չի լինելու։ Բայց Նիկոլ Փաշինյանի մնալը իշխանության, հա, Թուրքիայի, Ադրբեջանի համար հսկայական բոնուս է։ Այսինքն մի քանի մեքենա նվիրելը, որ ժողովրդին ջարդելով, ջցաներով, հա, այս հնարավոր արժևում ընտրություններ են, չէ՞։ Իշխանությունը պայելու համար իրականացնեն, ես չեմ բացառում, որ Թուրքիայի տան։ Ամբողջ տարածքը Թուրքիայի ձեռն է։ Ես այսօր գերեջս հետ էի խոսում, ովքեր են այսօր Հայաստանի այս բաների վրա փող ծախսողները, հա, որ ով ումից է փող ստանում, եկան եզրակացության, որ սրանք, ում որ փող բաժանում են, ուրեմն լսեք հիմա Նիկոլից ով որ փող է ստանում, կամ Նիկոլից ցանկացած հիմնարկից, այսօր իր դավաճանությունների համար որ փող է ստանում, դուք կարող ուղիղ Թուրքի ձեռից չեք ստանում փողը, չնայած որոշները ուղիղ Թուրքիայից էլ ստանում են, բայց ես ձեզ ասում եմ, եթե ուղիղել նույնիսկ չեք ստանում այդ Թուրքից փողը, այդ փողը թուրքական է, որովհետև Հայաստանի տարածքը այս վիճակը հսկել, վերահսկել, փոփոխել, դավաճանություններ, նոր պայմանագիր, ճանապարհ, վաղուց դեռ Սերժի ժամանակներից հանձնված է Թուրքիային։ Այս ծախսերը ագենտներ պահել, թրթեր պահել, պրոպագանդա դեռ Սերժի ժամանակվանից հանձնված է Թուրքիային։ Այս սա մասի մի անգամ այդպես չի պատահական թե ոչ պատահական իրազեկեց բոլորիս Գառնիկ Իսագուլյանը, որը KGB-ի աշխատող է, ոչ թե ագենտ է, իրականում KGB-ի աշխատող, որն ասեց դեռ Սերժի ժամանակ Նիկոլ Փաշինյանը Վրաստանից մեշոկներով փող էր, դոլարներ էր բերում Վրաստանում, Թիֆլիսից հանդիպում էին Թուրքերի հետ, փողերը գալիս է Երևան, իրենց ազդեցության գոտիները ներկայացնելու համար, մեծացնելու եւ պահելու համար։ Հիմա սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այն ժամանակ էլ KGB-ն իմացել է դրա մասին, աշուշտ իմացել է, հա։ Եվ եթե դա իրականացվել է, նշանակում է եղել է իրաց թույլտվությամբ։ Այսինքն ինչ է եղել դեռ Սերժի ժամանակվանից Հայաստանում։ Ամեն ինչ իրականացվել է FSB-ի ներկայությամբ, իր վերահսկողությամբ, բայց ծախսային մասը իր վրա է վերցրել թուրք ադրբեջանական կողմը։ Սա դու կրիշը պահի, դու թող քո տարածքում ես այդ ագիտացիոն գործերն անել, մեր ընդհանուր նպատակի համար։ Դու կրիշն ես այս ծախսեր անողը։ Ինչի, որտեղ Ռուսաստանը փող չունի որ ծախսի։ Մեկտեղելի Ռուսաստանին օգնի։ Իսկ հիմա առավել եւս Ռուսաստանն էլ պետք չի ագենտուրա պահել։ Ինքը
փողը թուրքական գալի մտնում է կասա, այնտեղից գնում է իր աղբյուրներով։ Նիկոլին 5-րդ շարասյունին, Նիկոլին ծառայող 5-րդ շարասյուններին, գիտեք, որտեղ ընդարձակ են շատ։ Ու այդ լսեք, բոլոտով քեզ ծնվում եք այդտեղից։ Եթե ձեզ թվում է թուրքական փողեր չեն, ու դուք իբր ծառայում եք Ռուսաստանին, այդ փողերը թուրքական են։ Ռուսաստանը փող չունի ծախսելու ձեր վրա։ Եվ իրան պետք էլ չի։ Այս ամեն ինչը արվում է թուրքերի համար, իրանք էլ վճարում են դրա դիմաց։ Եվ վերջում ուզում եմ հաղորդում ավարտել այս փայլուն խոսքերով։ Ասում չկա ավելի մեծ հաղթանակ, քան այս աշխարհից որպես ազատ մարդ հեռանալը։ Հիշում եք, ես խոսում էի հալուստ լինելու մասին։ Սա նույն բանն է, սա հաղթանակ է։ Ամենամեծ հաղթանակը սեփական գայթակղությունների նկատմամբ հաղթանակն է։ Ամենամեծ հաղթանակը սեփական թուլությունների նկատմամբ հաղթանակն է։ Ամենամեծ հաղթանակը, այո, որպես ազատ մարդ այս կյանքից հեռանալն է։ Այստեղ սա է իրական հարստությունը, որովհետև միայն իրական ազատ մարդը, իրական հարուստ մարդը, որը իմ համար ազատ մարդն է, կարող է ունենա այդ իրավունքը սեփական կարծիք ունենալու, սեփական որոշումներ ունենալու, սեփական տեսակետ ունենալու, իր աչքերին հայնու մեջ նայի առանց ամաչելու, իր երեխաների եւ շրջապատի համար լինի, չեմ ասում լավ օրինակ, հա, ես կարող լավ չի, օրինակ, պատկառանքի առարկա, որ ասենք իրանից հետո հիշեն ասեն, մարդն էս պետք է ապրել, էլի, այնպես պետք է ապրել։ Ես գիտեմ, որ այս դժվար բան է, ես գիտեմ, որ գայթակղությունները խեղդում են մարդկանց, տանում են կործանման, եւ պետք է ասեմ, որ բոլոր մարմինները հետախուզական, հակահետախուզական, մի խոսքով, ովքեր ուզում են մարդկանց քաշել իրենց ցանցերը, հենց օգտվում են մարդկանց այդ թուլություններից, մարդկանց գայթակղություններից, բայց ով ինչի նկատմամբ ունի գայթակղություն։ Մեկը փողի, մեկը ամբիցիոզ է։ Ամբիցիոզ, փող ունի, բայց ամբիցիոզ է։ Հա, մեկը փող էլ չունի, բայց ամբիցիոզ է, այսինքն դու իրան փողով չես կարող գնես, փող չունի, բայց փողով չես կարող գնես, բայց ամբիցիոզ է, կարելի է ամբիցիան շոյել եւ ինքը քո գերին է։ Մեկը տղամարդկանց նկատմամբ թերություն ունի, կինը կամ չգիտեմ տղամարդը, մեկը կանանց նկատմամբ, մեկը թմրանյութերի, խմիչքի եւ սատանան միշտ փնտրում է մարդու մեջ այն թույլ տեղերը, որը շոյելով կարողանա նրանից խլել ազատությունը։ Հենց մարդուց խլեցին այդ ազատությունը, այդ մարդը դառնում է այդ ով խլել է դրա ձեռքի խաղալիքը։ Դա ման եմ ասում, ազատությունը ամենամեծ հարստությունն է։ Որտեվ կարելի է հարստանալ, բայց ազատություն գնել չի լինում։ Դա հնարավոր չի։ Մի անգամ կորցրես մարդի իր ազատությունը։ Վերջ։ Այսքանով եզրափակենք այսօր։ Լավ մնացեք։